Սիմոնյան, տեսեք, ասում ենք, որ կա պայմանավորվածություն, չէ՞, որ պետք է ավարացնեք խորհրդարանները պետությունների եւ այլն։ Չէ, պարտադիր չի խորհրդարանները ավարտել։ Մենք խորհրդարանական երկիր ենք, կարող անդեղ նախագահի որոշում բավարարվում, չգիտեմ։ Դա պայմանավորվածության մասին խոսք է, այլ ոչ էլ նաեւ պայմանավորվել։ Դա կոչվում է ներպետական գործընթաց։ Ահա, դուք պայմանավորվել էիք, որ հանդիպեիք Ադրբեջանի ազգային ժողովի խոսնակետ, իր մեջլիսի խոսնակետ, վերջին պահին այդ հանդիպումը չկայացավ։ Նախ ինչու չկայացավ եւ արդյոք դա խաղաղություն գնացող պետության ազգային ժողովի նախագահի պահանջը։ Դրա մասին շատ երկար պատմել եմ ազատության ռադիոկայանի եթերում, չկայացավ, որովհետեւ չկայացավ։ Ինչ վերաբերում է խաղաղության գնացողը, նորից եմ ասում, դուք հետաքրքիր մի բան եք պաստողում, դուք, մեր ընդդիմադիր գործընկերները, դուք ուզում եք շարժվենք այլ պետության օրակարգի մեջ, այսինքն դուք ասում եք, այ օրինակ իրանք որ քայլը անում են, այդ նշանակում է, որ իրանք սա են ուզում, իսկ դա նշանակում է, որ կարող է իրանք սա են ուզում, իսկ կարող է իրանք սենց քայլ անեն։ Իմ ասածը, մեր ասածը հետևյալն է, որ մենք մեր օրակարգը պետք է բերենք, այսինքն մի ռոպեր թող մի ընդհատի։ Մեր օրակարգը պետք է բերենք, մենք ուզում ենք, մենք որոշել ենք, մենք կարծում ենք, մեր ժողովրդը մեր հարցում է սատարում է, որ մենք պետք է խաղաղություն հաստատենք, ճիշտ է։ Հիմա մենք այդ խաղաղությունը հաստատելու ընթացքում տարբեր խնդիրների ենք բախվելու։ Եվ այդ խնդիրները լուծել հենց մեր աշխատանքն է, այդ հանդիպմանը չգալը, չգիտեմ, ինչ որ բան ուշացնելը եւ այդ ռետորաբանությունները, դա խնդիրն է։ Եթե այդ խնդիրներ չլիներ, խաղաղության պայմանագիր եւ գործընթացը հավարտված կլիներ։ Հիմա իմ ասածը ի՞նչ է, մի մտեք այդ տրամաբանության մեջ, մենք ունենք օրակարգ, չէ՞, մենք որոշել ենք, որ մենք պետք է խաղաղություն կնքենք, գնում ենք այդ բանով, իրանք ինչ որ օրակարգ ունեն, չգիտեմ, կարող է ընդհանրապես ուզում են, որ Հայաստանը գոյություն չունենա, կարող է ուզում են խաղաղություն կնքել, բայց իրանց ուզած տրամաբանության մեջ։ Հիմա մենք գնանք իրանց տրամաբանությունը հասկանանք, չէ, մենք ունենք մեր տրամաբանությունը, մեր օրակարգը, և գնում ենք այդ ուղղությամբ, խնդիրներ են լինում, քննարկում ենք, միասին լուծում ենք։